Avant que le PowerPoint commence. Ցանկանում եմ ցույց տալ առաջին նկարները, որոնք ստացել են լիդար համակարգի ուսումնասիրության ընթացքում, ցանկանում եմ ասել, որ ընդհանուր առմամբ 250 միլիոն կետ է ուսումնասիրում լիդար համակարգի ուսումնասիրության ժամանակ, եւ դրանք միայն առաջին նկարներն են շատ հապճեպ, որոնք իրականացվել են այս 2 օրվա ընթացքում։ Մինչև 1 սանտիմետր ճկշտությամբ կարող ենք ունենալ տվյալներ բոլոր հնարավորի համար։ On n'a pas pu voir aujourd'hui parce qu'il faut prendre un petit peu d'altitude. Որոշ նկարներ, որոնք ձեզ ցանկանում եմ ցուցադրել եւ որոնք հնարավոր չէ ունենալ, քանի որ դրանք նկարներ են կատարված վերևից։ Սա ուրեմն 1950-60-ական թվականների արդյունքում կատարված հետազոտություններն են եւ առաջին պլանը Երևանու, որոնք մենք գտել ենք Պուշկինի թանգարանի արխիվներում։ Սա հնարավորություն է տալիս ավելի լավ հասկանալ առաջին հետազոտությունների արդյունքները, որոնք այժմ Հայաստանում չեն գտնվում եւ միայն հնարավոր է ուսումնասիրել Պուշկինի թանգարանի արխիվներում։ Le temple Yupcha qu'on a vu. Լազերային հետազոտության հետ մեկտեղ մենք նաեւ դրոնով մի շարք ֆոտոներ են իրականացրել, որոնք թույլ են տալիս ներկայացնել հնավայրը վերևից, ձախ կողմում տեսնում եք Ուշա աստվածուհու տաճարը, որը մենք վերևում այցելեցինք եւ դիմացը գտնվում է խճահատակը, որը մեր այս տարվա պեղումների արդյունքն է։ Et donc le plan. Եվ այս տարվա պեղումների արդյունքում կարող ենք ցույց տալ տաճարական համալիրի վերջինական տեսքը, աջ կողմում գտնվում է Հալդիաստո տաճարը, մեջտեղում գտնվում է նոր հայտնաբերված տաճարի հիմքերի հիմքը, որի հիման վրա կառուցված է եղել մի ուրիշ տաճար եւ որի քարերը հավանաբար օգտագործվել են ուրիշ շինությունների համար հետագայում եւ ձախ կողմում Ուշաստո տաճարը։ Ցանկանում եմ ներողություն խնդրել, նկարը մի քիչ մութ է, լավ չի երևում, բայց այս կարմիրով նշված շրջանակի ներսում գտնվում է մեր հետագա 4 տարիների պեղումների մասը, որտեղ պետք է պեղումներ իրականացվեն, եւ այս պեղումները ֆինանսավորվում են Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարության կողմից հայկական կողմի հետ համագործակցությամբ։ Et je voudrais sincèrement, très sincèrement. Եվ օգտվելով առիթից ցանկանում եմ խորին շնորհակալությունը հայտնել Երևանի քաղաքապետարանին եւ Երևանի թանգարանին այս համագործակցության համար, նշելով, որ առանց այս համագործակցության մեր աշխատանքները հնարավոր չէին իրականացնել եւ որը թույլ է տալիս այս հետագա պեղումների իրականացումը։ Եվ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել պարոն դեսպանին նրա աջակցության համար, քանի որ լիդարը համակարգի շնորհիվ կատարված աշխատանքները կատարվել են իր շնորհիվ դեսպանատան կողմից աջակցության։ Merci de votre attention. Շնորհակալություն ձեր ուշադրության համար։ Մեզ համար Ֆրանսիան առավել քան բարեկամ երկիր է եւ Ֆրանսիայի հետ համագործակցությունը առավել քան կարեւոր է։ Երևանի պատմահնագիտական արգելոց թանգարանը կարևորելով այս համագործակցությունը այս եւ մյուս տարի իրականացնելու է մի շարք միջոցառումներ, այդ թվում պեղումները եւ մի շարք միջոցառումներ Ֆրանսիայի հետ։ Արդեն ապրիլին մեզ մոտ լինելու է ֆրանսահայ նկարչուհի, հայտնի նկարչուհի Ասիլվայի ցուցահանդեսը քարերի վրա Երևանի թանգարանում եւ բացի այդ մենք նաեւ ֆրանսիական մի ուրեմն ընկերության հետ շատ հետաքրքիր պրոյեկտ ենք իրականացնելու Պարի ընկերության հետ, որտեղ փորձելու ենք հնագիտությունը, պատմությունը եւ պարը համատեղել եւ նաեւ փորձել վերարտադրել ուրարտական պարերը հենց Երևանի ամրոցում։ Ահա հայ-ֆրանսիական բարեկամության մի արդյունք, որը ձեզ համար կարող է սովորական քար թվա, սա սովորական քար էր կարմիր բլուրից, որը մեր սիրելի Տիկին Ասիլվան նկարչուհին վերածեց արվեստի գործի եւ նման արվեստի գործեր, այսինքն սովորական գետնին գցած չպետքական քարերը վերածվելու են արվեստի գործերի եւ ցուցադրվելու Երևանի թանգարանում։ Ես ուզում եմ մի կարևոր հանգամանքի մասին շեշտել, քանի որ իմ գործընկեր պարոն Դեշամպը ներկայացրեց պեղումների մասին, որ այս տարի մեր գաղափարախոսությունը հայ-ֆրանսիական համագործակցության մասին փոխվել է եւ փոխվում է։ Մինչ այդ սովորաբար որպես կանոն բացառապես ֆրանսիական կողմի ֆինանսավորմամբ էին այս պեղումները իրականացվում, սակայն այս տարի արդեն Երևանի պատմահնագիտական արգելոց թանգարանը արդեն որոշակի գումար է ներդրել պեղումների համար
եւ մյուս տարի մենք բավական մեր սուբսիդիայով բավական գումար ենք դնելու, որպեսզի հավասարի, ինչը մենք պարոն Դեշամպի հետ քննարկել ենք, Էրեբունի թանգարանը գումար լինի եւ սա լինի իրոք հայ-ֆրանսիական արշավախումբ հավասար հիմունքների վրա, որի մասին մենք Ստեֆանի հետ բազմիցս քննարկել ենք, ինչը կնպաստի եւ կբխի երկու կողմերի շահերից։ Ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել Երևանի քաղաքապետարանին այն աշխատանքի համար, որ արվում է այստեղ։ Ըստ երևույթին առաջին անգամ բազմաթիվ տարիներ հետո նույն Էրեբունի ամրոց ունենալու է ջրահեռացման համակարգ եւ ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել նորին գերազանցություն դեսպանին, որովհետեւ նրանց ֆինանսական աջակցությամբ լիդարի վերագործումը Էրեբունի ամրոցում չափազանց կարևոր դեր է ունենալու Էրեբունու եռաչափ մոդելավորման մի շարք աշխատանքների համար, որոնք մենք ներկայացնելու ենք հուշարձանի հանրահռչակմանը եւ դա մեծապես նպաստելու է այստեղ տուրիստական հոսքերի ավելացմանը։ Մեծարգո պարոն դեսպան, սիրելի ներկաներ, ինչպես նշեց պարոն Բադալյանը, Երևանի քաղաքապետի կողմից չափազանց ուշադրություն է դարձվում արգելոց թանգարանի վերազինման, վերակառուցման աշխատանքներին եւ շատ կարեւորում ենք այս պեղումների աշխատանքները։ Ինչպես գիտենք, Երևանը Էրեբունի պատմահնագիտական արգելոց թանգարանը դա Երևանի այցեքարտն է, դիմագիծ է։ Եվ մի շարք աշխատանքներ են նախատեսվում ոչ միայն 20 թվականին, այլ առաջի 4 տարիների համար։ Կարևորագույն մեր ձեռքբերումներից մեկը, որը նշեց պարոն Բադալյանը, դա ամբողջ ջրահեռացման համակարգն է, որը ամբողջովին պետք է կատարենք եւ երկրորդ, ինչպես գիտեք, Կարմիր բլուրը երկար տարիներ շարունակ վերածվել էր արդեն շինարարական աղբակույտի եւ շուրջ 3.5 հեկտար շինարարական աղբից կարողացել ենք ազատել 1.5 հեկտարը եւ աշխատանքները մինչեւ այսօր շարունակվում են։ Հույս ունենք առաջիկա ամիսների ընթացքում կարողանանք ամբողջապես աղբը ազատել Կարմիր բլուրից եւ ժամանակի ընթացքում Կարմիր բլուրը դարձնել եւս զբոսաշրջության համար կարեւորագույն, ինչպես նաեւ ոչ միայն զբոսաշրջության, այլ նաեւ պեղումների համար, ուսումնասիրողների համար, գիտնականների համար կարեւորագույն վայր։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ ֆրանսիական կողմին այս երկար տարիների ջանքերի համար, ուսումնասիրությունների համար եւ այսքան կարեւորելով մեզ համար կարեւորագույն արգելոց թանգարանը։ Je voudrais remercier Monsieur Sarkissian de la mairie d'Yerevan et Monsieur Badalian, directeur du musée d'Erebuni. Հնագիտությունը դա ֆրանսիական առաջնային ոլորտներից մեկն է եւ հնագիտությունը շատ ներկա է, առկա է ֆրանսիական արտաքին համագործակցության ոլորտում։ Մենք իսկապես շատ հետաքրքրված ենք Հայաստանում հնագիտական աշխատանքներով եւ պետք է նշել, հարկ է նշել, որ այս պահին Հայաստանում կա գործող 5 հնագիտական ավանդույթ։ Եվ ցանկանում շնորհակալություն հայտնել յուրաքանչյուրին իր անձնավորության, իր համբերության եւ կատարված աշխատանքների որակի համար, որոնք նպաստում են La municipalité